Patsch keret batit, im zaine lesit, jerpik që tok ne zerkës, këntrum em kes hajat gët bardit, als derem kohkik, mi ein teber nil zerkë, im patsch keret batit, im zaine lesit, jerpik që tok ne Trumem kes hajat kët bazish Ai sterem kohkit Mi ein teber nil zerkës Men ka shampan kanz ne Mi ein teb zerkës për ni Men ka shampan kanz ne Mi a si Zerkës për ni Duhes, që arel? Jes gitem vor duhes, arel. Sa t'in që në varel, asa has... Duhes, arel, jes gitem vor duhes, arel! Vor dega konkret. Ki mana si në shvichakuma kasesinz. Verç, incha jes piti so urasnem? Shat caner vira hatuqyuner. Hima hivandi vichakë shat canera. Mec kanakuqyan pariuna gortsrel. U cavok pampushte dipela anmichapes vognesharin. Մենք հնարավոր ամեն բան արել ենք, որ անդառնալի հետևանքներից խուսափենք։ Այսինքն ուզում եք ասել, որ հնարավոր է վարդանը չքայլի։ Մամ, ո՞նց ես։ Արկամ խնդրում եմ ինձ հանգիստող։ Այ, մամ ջան, բայց ես ամեն ինչ արդեն լուրջ է, ես լուրջ անհանգստանում եմ։ Ես պետք է մտածեմ։ Պետք է հասկանամ ինչ է տեղի ունեցել։ Ո՞նց։ Մամ ջան, բայց ախր ինչը։ Ուղակից մենակ թող։ Լավ, բայց գոնե ես թեյեք խմես, հա։ Չգիտեմ էլ ինչ անեմ։ Հալո։ Հալո, արև, բարև, ո՞նց ես։ Նորմալ, դու։ Լավ, լսի։ Արև, մաման մեր բնակարանում է ու չի ասում ինչ է եղել, ոնց որ պապայի հետ եմ վիճել, շատ վատ վիճակում է։ Բայց ինչ է ասում։ Դե հենց էդ է, որ ոչ մի բան չի ասում։ Իսկ պապայիդ հետ խոսել ես։ Չէ, պապայիդ չեմ խոսել, բայց հիմա ուզում եմ գնամ մոտը, ուղղակի մամային չեմ կարա, սենց մենակ թողնեմ։ Ինչով կարող եմ օգնել։ Կներես, որ քեզ եմ դիմում, ուղղակի չկա էլ նենց մեկում կարամ զանգեմ։ Հա, ասա։ Դե, արև, մաման քո հետ շատ կապված է, քեզ շատ է սիրում։ Որ խնդրեմ կգաս, դու իրա մոտ մնաս, համել հնարավորը քեզ ասի են, ինչ ինձ չի ասում։ Լավ, կգամ։ Հա, շնորհակալ եմ։ Այս մենակ տիկին շողերի համար, որովհետև ես իրեն շատ եմ հարգում ու սիրում։ Լավ, դե ես դուռը բաց կթողնեմ։ Լավ։
Բարև ձեզ, արես ուլես Դավիթի հետ։ Հաո, ինքը ասեց, որ Վարդան ես տեղա։ Իսկ կլինի Սաթեին համոզեց գնատուն հանգստանը, վաղը կգա։ Ասեցի չէ, որ չեմ գնալու։ Սաթ, բայց Ադան ճիշտ է ասում։ Կարծում եմ Վարդանը դեռ երկար խնամքի կարիք կունենա ու քեզ ուժը պետք։ Ավելովա քեզ տուն տանը մի քիչ հանգստանացնի։ Հա, պետք է երկուսս էլ հանգստանանք, որ հերթափոխով Վարդանին պահենք, չես հասկանում։ Լավ, բայց խոստացի, որ գնալու եմ առավոտյան կամ ու դու գնաս։ Խոստանում եմ։ Հայք նորը մնա այստեղ չեն։ Այստեղ են, բժշկի մոտ են։ Իսկ ինչ-որ բանի կարիք կա։ Վճարումների, գումարի։ Չէ, ամեն ինչ արված է ապրես։ Բոլոր ծախսերը Արամը հոգացել է։ Այսինքն, հենց Արամը հոգացել է։ Մոռացա ասել էր չասեմ։ Բայց ինչի է արել առանց քննարկելու իմ հետ։ Սա բնականաբար պիտի աներ, ինչ ես զարմանում։ Սա դա մեծ բան չի։ Այն ինչ դուք եք իր համար արել, ընդհանրապես այդ թեման էլ քննարկման ենթակա չի։ Արի տուն տանեմ քեզ, ճանապարհին կխոսենք։ Բայց շատ անդրադառնալ ես։ Դե այնքան բան եղավ ես վերջերս, հնարավոր չէ այլ կերպ։ Դավիթին ինչի համար են ձերբակալում։ Դա անհիմը ձերբակալություն է ու մոտ օրերս այդ հարցը կլուծվի։ Գտանք։ Հաջողություն։ Ադա, բայց խոստացի, որ ինչ-որ բան լինի, կզանգես անպայման։ Խոստանում եմ։ Դե գնացի։ Ինչ ես արել։ Այսինքն։ Աննան քրոջ հետ էր խոսում։ Քույրն ասես, որ եղբայր վրա կրակել են։ Ու դա դու ես կարգադրել։ Աննային նա այդքան ասի։ Չէ, Աննա ինչ ասրեց այդքան ասել։ Ուղղակի ասես, որ Վարդանը հիվանդանոցում է։ Իմ Աննան հիվանդանոց է գնացել։ Չէ, իհարկե, փակել եմ սենյակում։ Ինչի։ Ոնց ինչի, ուշեղ։ Բայց ի՞նչ անի, թողնե որ գնար։ Այդ վերջնա, դու հասկանում ես, մենք հիմա էլ Աննային չենք կարա համոզենք, որ մենք կապ չունենք։ Այսինքն։ Լույս, քո խուճապի մատնվելը, այս ամեն ինչ թարս անելը, բնական է, որ մեզ պիտի կասկածեին։ Աննային կասեին, այնուհետ ես կհերքեի, ուղղակի պետք էր, հասկանում ես, իրան մի քիչ ազատ թողել։ Ինձ թվաց ճիշտ Աննային տանը պահելն է։ Դու դրանով հաստատել ես, որ սա իմ ձեռքի գործն է։ Ուշեղ, ուշեղ, ես դա դու ես արել։ Բա ով արել, ինչ հարցեր ես տալի։ Ասել էի, որ աշկը վախասնեն, որ կատակ չեմ անում, մյուս անգամ եթե պետք է լավ, նաև կսպանեմ։ Ինչ ահավորա, չգիտեմ էլ ինչ ասեմ։ Ահավորա թե ահավոր չի, Լույս, ես անում եմ այն, ինչ որ դու էիր ուզում։ Քեզ ու Աննային պաշտպանում եմ, Աննային քեզանից չբաժանելու համար։ Հասկանում եմ, ուշեղ։ Որ հասկանայր, սենց չէիր անի։ Հիմա դու քո ձեռքով Աննային տրամադրել ես քո դեմ, հասկանում ես։ Բայց հիմա ինչ ենք անելու։ Ինչ պիտի անենք, պիտի գնամ քո արածը հարթեմ։ Լույս, վերջի անգամա, ես էլ ներվեր չունեմ։ Տիկին շողեր։
Արև ջան։ Ես լացում եք։ Չէ։ Ես ո՞նց ա դու այստեղ ես։ Արգամի հետ խոսեցի, շատ անհանգիստ էր։ Ասացի, որ ես կգամ։ Ինչ ա եղել։ Այզուր է քեզ անհանգստացրել։ Չէ, իզուր չի, ոնց տեսնում եմ, իզուր չի։ Տիկին շողեր, կասեք ինչ ա եղել։ Արև, ամբողջ կյանքս աչքիս առաջ քանդվեց։ Իմ պատկերացումները իմ անցյալի մասին։ Այսինքն։ Ես չեմ ունեցել են ընտանիքը, որ պատկերացրել եմ։ Չէ, տիկին շողեր, այդպես մի ասեք, հիմա բարդ շրջանա, բայց դուք շատ լավ ընտանիք ունեք։ Արդեն 30 տարի միասին եք, չէ։ 27 տարի։ Ու պատկերացնում ես, մարդ կարող է 27 տարի կեղծի ու ստի մեջ ապրել ու չհասկանալ դա։ Ես ոնց եմ այդ կամ մի ամիտ եղել։ Ես հասկանում եմ, որ շատ նեղ անձնական հարց ա, դրա համար չեմ ուզում ավելորդ հարցեր տալ, բայց ուզում եմ իմանաք, որ անկեղծությունը այդ միամտություն չի ու ոչ էլ թուլության նշանը։ Ես ինքս միշտ մտածում եմ, որ ես միամիտ եմ ու այդ շատ վատ ա։ Բայց մենք ազնիվ ենք ու այդ մեզ վատը չի դարձնում։ Արև կներես ինձ։ Ինչի համար։ Դու էլ արտակնել ներեք ինձ։ Ասեմ, որ մորդ վրա շատ ջղայնացած է։ Պապ, ինչ ինձ փակեց սենյակում։ Ես հիմա պետք ա Վարդանի կողքին լինեի։ Հա, գիտեմ, բայց արի նախ հասկանանք, ինչ ա կատարվե։ Չգիտեմ, Սաթին ասեց Վարդանի վրա կրակել են ու որ բարդ վիրահատություն ա տարել։ Լավ, վաղը կգնաս հիվանդանոց։ Չէ, մինչև վաղը չեմ դիմանա։ Բալիս, հիմա արդեն ուշ ա, տեսակցության թույլտվություն է, չեն տա։ Ես էլ մինչև վաղը գոնե կճշտեմ հստակ ինչ ա եղել։ Դե գոնե Սաթի կողքին կլինեմ։ Զանգի խոսա։ Մաման հեռախոսս վերցրել է։ Վայ Լուիզ, վայ։ Չեմ հասկանում, ինչի ա սենց անում։ Ես նույնիսկ իրա տարիներ առաջվա արած իմանալուց հետո տանից չհեռացա։ Բալես, մորդ վախ էր շատ ա, իրան հասկանալ էլ ա պետք։ Ոչ հիմա, ոչ են պահին, երբ ես Սաթին ու Վարդանին ամենից շատ եմ պետք։ Լավ, հիմա հանգստացի, վաղը կգնաս հիվանդանոց, մորդ էլ կասեմ հեռախոսը տա քեզ։ Ապրես, պապ։ Ամեն ինչ լավ կլինի, չմտածես։ Որ ինչ-որ բան իմանաս, ինձ կասես, հա։ Հա, իհարկե։ Համել տեսնեմ, հիվանդանոցի ծախսերը հոգալու կուցե կարիք լինի, մետ էլ կանեմ։ Ապրես, պապ։ Մենակ մի բան եմ քեզանից փոխարենը խնդրում, որ ինչ չխապես ու թակում բաներ չանես։ Հա, խոստանում եմ։ Նե հանգստացի։ Մնումա սպասել։ Ես գիտեմ, որ Վարդանը հաշմանդամ չի մնալու։ Լավ արինելի։ Արամ ճան, արի կլինի դու հետքան համոզված, մի եղի։ Աղջիկներին էլ նույն բանը մի ասա։ Ինչի դիացեք, թողնեմ եսպես անհանգիստ մնան։ Չէ, պարզապես եթե մի բանում համոզված չես, պետք չի հույս տալ։ Ես ուղղակի չեմ կարողանում տեսնել, թե Ադան ինչ կոտրված է։ Արամ ջան, ցավդ տանը, մի հատ սթափվի, հա։ Մենք հիմա ավելի ուժեղ պիտի լինենք, քան երբևիցե, ու դա հենց Ադայի համար։
Ես պապայի հետ կխոսեմ ու եթե շանս լինի կտանենք Ամերիկա կբուժենք։ Հա։ Հա, դա միակ բանն է, որ չի ասել չեմ կարող։ Ես համաձայն եմ։ Այ, իսկ այդ մուշերը։ Մուշերը փոշմանելու է իր արածի համար։ Դու այդ մուշերին թող ինձ։ Ինչ պիտի անես։ Կանեմ այն, որ ձեզնից ոչ մեկը էլ երբեք չի դուշի։ Մի սրան տես, մարդը ուղարգել է, ապերի։ Ես էլ ապացույց, որ ինքն է։ Հաստապան ինչի չսանգեցիր։ Վաղը։ Ինչի ես ձգձգում։ Դեռ ժամանակը չի։ Ինչի։ Դե դուք ձեր բոլոր խաղակարտերը դեռ չեք բացել։ Ես ստեղ խաղալ չեմ խաղում։ Պարոն Քնիչ, ուզում եք բացեք գործը, մեղադրանքները մի անգամ էլ կարդացեք, կհասկանաք, որ սա ամենաուղղակի խաղը։ Ուղղակի մնումը կանոններին ես ծանոթանամ ու վերջ։ Ամեն ինչ շատ լուրջ է, Դավիթ։ Իմ կյանքում միշտ ու ամեն ինչ ա եղել շատ լուրջ։ Այսօր մի տեսակություն էլ ունես։ Հա։ Ո՞վ է։ Կգա կտեսնես։ Իսկ կլինի չտեսնեմ, ես դրա իրավունք ունեմ։ Իրանքներցը հետո կխոսես։ Բարև ձեզ։ Սայլակի մեջ հասակդ չէր զգացվում։ The V Company, նորաբաց կենտրոն Գլենդելում, երկրում բացառիկ համարվող կրայոթերապի, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը, կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Տիկին շոգար, հիմա ո՞նց եք։ Լավ, Արև ջան, դու գնա, արդեն ուշ է։ Չէ, ձեզ մենակ չեմ թողնի։ Չէ, ես արդեն լավ եմ, Արգամն էլ շուտով կգա, ես էլ կպարկեմ։ Եթե ուզում եք քնեք, հանգիստ պարկեք, ես չեմ խանգարի, ուղղակի չեմ ուզում ձեզ մենակ թողնեմ։ Արի վախր, ես արժանի չեմ քեզ վերաբերմունքին։ Պետք է շուտով այդպես մի ասեք, հա։ Ես երբեք չեմ մոռանա, թե դուք ոնց եք ինձ վերաբերվել։ Միշտ ասել եք, որ մոր նման եք սիրում ինձ։ Դա այդպես է։ Դե ուրեմն թույլ տվեք, որ հոգտանեմ ձեր մասին։ Մանավանդ որ առանձնապես բան չեմ անում։ Ուղղակի այստեղ կնստեմ ու չեմ խանգարի ձեզ։ Հանգիստ կարող եք քնել։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Ես մի քիչ ուշ կգամ։ Դու չանհանգստանաս, լավ։ Բայց ինչ է պատահել։ Չգիտեմ, պապի, դիքի շուտով իրան լավ չի զգում, անդդ ասում է կներեք մեզ, կներեք ինձ։ Մի րոպե, կներեք մեզ, թե ինձ։ Չգիտեմ, նենց խառն է խոսում, իրոք իրեն լավ չի զգում։ Չեմ հասկանում, բայց ինչի համար է ներողություն խնդրում։ Չգիտեմ, պապի, նենց խառն է խոսում, անհասկանալի։ Ասում է, չգիտեմ, թե ոնց նայեմ ձեր աչքերի մեջ, դու արտակ ինձ պետք է ներեք։ Չգիտեմ, ինչ է կատարվում։ Շատ տարօրինակ է։ Հա, պապ, գոնե սպասեմ Արգամը այստեղ լինի նոր յասկանտում։ Ուզում ես ես գամ։ Չէ, չէ, ինչ իմաստ ունի։ Ուղղակի դու մի անհանգստացի, լավ։ Դե, կզանգեմ, կխոսենք հետո։ Կներեք մեզ, կներեք ինձ։ Եթե սեք բաները հենց ենպես չեն ասում, ես
ինչ խղճի խայթը արտնացել, ինչի համար, հա? Արտակն էլ չի պատասխանում, վայ երեխեք! Պիտի խոստովանեմ, որ շատ լավ բարձր խաղացիր. Այդ անսպասելիություն ես դեպքում շատ լավ աշխատեց. Չէ, համբերությունն է լավ աշխատում. Իհարկե այն դեպքում, երբ այդ համբերությունը ժամկետն անց չի լինում. Ժամկետ անց համբերություն? Դե հա, ձեր դեպքում այդպես էր. Դուք չգիտեմ ինչ էիք սպասում. Ես մի քանի օր հետո իմացա փաստաթղթերի հետ կապված Շաքեի արածը. Իսկ դուք այդ օրերը պետք է օգտագործեիք իշահ ձեզ. Թե չէ այստեղ չէր լինի. Մենք համբերելու մեր պատճառները ունեինք. Լավ, ինչևէ, նախ ուզում եմ քեզ մի բանի համար շնորհակալ լինեմ. Ինձնից շնորհակալ լինես? Հա, որ պապիս անօգնական չես թողել. Իհարկե, եթե դու այդ օրը այդտեղ չլիներ, պապս չէր վատանա, բայց ամեն դեպքում շատ շնորհակալ եմ. Ու դա ես հաշվի եմ առնում. Հաշվի ես առնում. Դե հա, հաշվի եմ առնում, դրա համար էլ դու հիմա այստեղ ես, ոչ թե այն աշխարհում. Ընդհանրապես մի կասկածի. Ես իմ ընտանիքը, իմ հարազատներին պաշտպանելու համար ավելի խիստ քայլեր եմ ընդունակ. Չէ, ինչ ես ասում, չեմ էլ կասկածում. Ոնց կարա մարդասպանի տղեն մարդասպանությունից վախենա. Այդ սեփական փորձից ես ասում, հա՞։ Իմ ծնողները անմեղ են եղել. Իսկ քո երեխեքը հետագայում քո երեխեքը անմեղ են լինելու։ Իմ երեխեքը իմ արածների հետ կապ չեն ունենալու։ Այդ դեպքում ես ու քույրս ինչ կապ ունենք մեր ծնողների արածների հետ։ Չէ, իհարկե ես չեմ հրաժարվում հորս մեղքից։ Ես պատրաստ եմ մեզ կյանքում նրանց արածների համար պատասխան տալ, բայց ես, ոչ թե արևը։ Դու քո քրոջ ես պաշտպանում, ես իմ։ Ես հիմա այստեղ եմ փակի տակ, իսկ Շաքեն դրսում ու մենակ, անպաշտպան։ Քո կարծիքով ես հավասար պայքարա։ Շաքեին ոչ մի վտանգ չի սպառնում, դու կարող ես հանգիստ լինել։ Իհարկե, եթե ինքը չփորձի վնասի ու ես ստիպված լինեմ պաշտպանվել, ես հաստատ չեմ հարձակվի։ Ինչով վստահ լինեմ։ Նրանով, որ ես ինձնից թույլերի վրա չեմ հարձակվում։ Ինձ այստեղ փակելով դու ես պայքարը չես հաղթում ու ոչ էլ Շաքեի ձեռքերն ես կապում։ Ասածը ի՞նչ է։ Ասածս էն է, որ քանի դեռ ես այստեղ եմ, բայց երկուսս էլ գիտենք, չէ՞, որ սա ժամանակավոր է։ Շաքեի մազը պիտի անգամ չծռվի։ Դու ինձնից երաշիկ չես ստանա։ Ես հիմա չեմ կարա Շաքեի հետ խոսեմ, չեմ կարա սաստեմ իրան, չեմ կարա կանխեմ այն քայլերը, որոնք ես ընթացքում ինքը կարա անի։ Չես կարա խոսես։ Ես լսել եմ, որ ինձնից շուտ ինքն է քեզ հանդիպել։ Մտածում ես չգիտեմ։ Չէ, դե ոնց կարա ինձ չիմանայիր։ Հաշվի առնելով եմ փաստը, որ առանց լուրջ մեղադրանքների ես հիմա փակի տակ եմ գտնվում, դե ներսից ինչ-որ մեկը քեզ օգնում է ու ինֆորմացիա էլ է տալիս։ Ինչ-որ մեկը նաև ձեզ էլ է օգնում, չէ՞։ Ես գիտեմ, որ Կորյունն է զանգել խնդրել, որ թողնեն Շաքեն քեզ հետ հանդիպի։ Իհարկե, այդ հանդիպումը չէր լինի, եթե իմ համաձայնությունը չլիներ։ Այսինքն, այդ տիպի ամեն ինչ քո ձեռքում ստեղ։ Չէ, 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 ուղղակի ժամանակին հայրս ինչ-որ մեկի մեծ լավություն արել անվարձահատույց։ Ու հիմա այդ մարդը ուզում է ինձ օգնի։
Անվարձահատույց լավությունը գնահատվում է ամենաթանկը։ Կա տենց բան։ Բայց ես ուզում եմ մանալ Կորյունը ինչի ու երբանից է ձեզ օգնում։ Ես հասկանամ ինչ ա եղել։ Մաման ընդեղ ա վատ եկել, դու ստեղ ես վատ։ Ամեն ինչ սենց ա վերջանում որ կամ։ Ամեն ինչ սենց ա կործանվում։ Բայց կասես ինչ ա եղել։ Դու չես հասկանա ինձ։ Դու էլ մորդպես ինձ կմեղադրես։ Ինչո՞ւ։ Պապ ջան, ես քեզ կհասկանամ, չեմ մեղադրի։ Սա ձեզ օգնում։ Արտակ, դու լուրջ մտածում ես, որ հիմա նստելու եմ քեզ ամեն ինչ պատմեմ։ Տենց մտերմիկ զրույցի ենք բռնվել, տեղյակ չէ։ Չէ, ես կասկածներ ունեմ, ուղղակի ուզում եմ քեզնից իմանամ։ Դե կասկածները դեռ պետք է ապացուցել, չէ։ Բայց ես ինձ ապացուցելու ոչ մի բան չունեմ։ Բայց ամեն դեպքում փաստերի պակաս ունես։ Դու ինձ այստեղ մեկուսացրել ես, շատ խելացի քայլ ես գնացել։ Բայց հիմա փորձելու ես ժամանակ օգտագործես ու պարզես ամեն ինչ, չէ՞։ Իսկ ինձ փոխարեն դու ինչ կանեիր։ Կարծում եմ նույնը։ Բայց ես գոնե գիտեմ իմ ուզածի ինչը։ Ես գիտեմ վերջնական հաշվով ինչի պիտի հասնեմ։ Իսկ դու գիտես։ Արտակ, դու գիտես ինչ ես ուզում։ Ախր դու չէր էլ կասկածում, որ ես գիտեմ ես ամեն ինչը։ Չգիտեմ պլանների մասին։ Ու ինչ, հիմա քեզ թվում ա, որ ես այսքանն եմ պլանավորել, հա։ Արտակ ջան, վերջ, տեսակցությունն ավարտված է։ Ավերջացրինք արդեն, գնում եմ ես։ Շաքեից հեռու կմնաս Արտակ։ Այդ կախված է նրանից, թե ինքը ինչքանով հեռու կմնա ինձնից։ Ես հույս ունեմ, որ ձեր հանդիպման ժամանակ դու այդ շանսը չես կորցրել ու իրան բացատրել ես դրա մասին, որովհետև էլ հանդիպում չեք ունենալու։ Հիմա կգան քո ետևից։ Ես պիտի քրոջս տեսնեմ։ Տեսակցությունն արգելված է։ Ե՞, լուրջ։ Ո՞ւմ կողմից է արգելված։ Քո օրենքի թե Արտակի։ Երկուսն էլ ընտեղ էին։ Այսինքն քեզ տեսա։ Հա։ Ուզում էի բժշկի մոտ մտնեի, ոնց ասել էիք, բայց իրանք հենց կաբինետի դիմացն էին կանգնած։ Ամեն անգամ ինքս ինձ խոստանում եմ, որ քեզ ու են ապուշին, սենց լուրջ գործ վստահեմ ու էլի վստահում եմ։ Ինչ իմանայի։ Լսի այ հիմար, պետ չեր իմանայիր, ուղղակի պիտի զգուշ լինեիր։ Հետ ես եկել ոչ միայն առանց ինֆորմացիայի,
այլև լուրջ բաց թողում արած։ Բա հիմա ինչ ա լինելու։ Հիմա մի հատ էլ պիտի Գորին ու Հայկին բացատրեմ, թե ինչ էիր անում ընդ ու ինչ ես փախել։ Ուշեղ, ինչ որ բան ա եղել։ Չէ, ոչ մի բան չի եղել, գնա քո սենյակի, սա կգա։ Չէ, ասա, ինչ ա կատարվում։ Դու գնա։ Լուիս, մյուս անգամ չփորձես ինձ հակաճառես, հատկապես օտարի ներկայությամբ։ Լավ, մուշեղ, բայց սա չի մահացել այդ տղան։ Չգիտեմ, չէ, կարծես թե չի կարացել ճշտի։ Հուսով եմ ուղղակի գոնե կվախենան ու հեռու կմնան այնից, բայց չի մահանա։ Յա, այդ մտահոգվում ես, Աննան ինչ անում։ Իր սենյակումա, անդադ լացումա։ Ասում գոնե մի քիչ քնի, հանգստացի չի ուզում։ Խոստացել էի, որ կիմանայի կճշտեի մի բան։ Լսի, մուշեղ, իսկ կարող ա զանգեն քրոջը։ Վաղը ես անձամ կգնամ։ Դու, բայց քեզ են մեխադրում ախր։ Հա, հենց դրա համար էլ կգնամ, որ կասկածները գցեմ իմ վրից։ Դու գնա Աննայի կողքը եղի։ Նեղացած այն ձանից չի խոսում իմ հետ։ Լսի, ես մտածում եմ գուցե թողնենք, ոնց գնում էր այդպես էլ գնար, թողնենք շփվեին, խոսեին իրար հետ։ Դու իմ մասին թապես չես մտածում, չէ՞ մուշեղ։ Լուիս, այդ դու քո մասին չես մտածում, մի քիչ ազատություն տալու Աննային, դու կազատվեիր այդ վախի բեռից, բայց արդեն ուշա։ Մուշեղ, ոնց չես հասկանում, ես չեմ կարող կիսել իմ երեխուն ինչ-որ մեկի հետ։ Հաստացած չես։ Չէ, չեմ կարող ուտել։ Իսկ փաստաբանը ինչ ասում Դավիթի գործի մասին։ Չգիտեմ, դեռ չի խոսել։ Իսկ այն ինչում Դավիթին մեղադրում են ինքը դա արել ա։ Ուրեմն հա, լռությունը դա նշանակում։ Նշանակում ա, որ ինչքան քիչ իմանաս, այդքան ավելի ապահով կլինես։ Ու հետո Վարդանը չէր ուզում, որ դու ես պատմություններից տեղյակ լինես։ Իսկ ես ուզում եմ։ Եթե Վարդանը ես ամեն ինչի մեջ ա ու արդեն խառնված այս պատմությանը, ես ուզում եմ իմանամ։ Ինչի՞։ Դե որովհետև Վարդանի վրա մահափորձ են կատարել, իսկ ինքը հիմա հիվանդանոցում է։ Ու ես պարտավոր եմ իմանալու այս ամենի հետևում ով ա կանգնած։ Դու արդեն ամենահավանական տարբերակը ասել ես, մուշեղը։ Իսկ եթե ինքը չի, իսկ եթե ուրիշ մարդ ա, իսկ եթե ուրիշ պատմություն ա, եթե մենք հիմա անիմաստ ենք այդ մարդուն մեղադրում։ Հանգիստ եղի, Սաթի, ուրիշ ոչ ոք չէր ուզի Վարդանին վնասեր։ Չէ, ես հիմա հանգիստ չեմ, ու այնքան ժամանակ չեմ կարող հանգիստ լինեմ, մինչև չիմանամ, թե ինչ ա կատարվում ու ինչ պատմություն ա։ Շաք է, ես կարող եմ քեզ պատմել ամեն ինչ, բայց հավատա դրանից քեզ ավելի լավ չի լինելու։ Ոչինչ, ես ուզում եմ իմանամ ինչ պատմություն ա։ Ամեն դեպքում իմացի, որ Վարդանը ոչ մի վատման չի արել, ինքը ուղղակի մեր գաղտնիքն ա թաքցրել, բայց մեր գործերի հետ կապ չի ունեցել։ Փաստորեն ես ամեն ինչ մեջ իրան դուք եք ներքաշել, հա։ Հավատա մեզանից ոչ ոք չի ուզել ոչ Վարդանի, ոչ Կովատը։ Դավիթը քեզ, մի խոսքով դու գիտես Դավիթի վերաբերմունքը քո հանդեպ։ Սաթի, Դավիթը սիրում ա քեզ, ես գիտեմ, որ հիմա ժամանակը չի քեզ սա ասել ու իմաստ էլ չունի, որովհետև քո
Սկացածը Դավիթի հանդեպ դա կարեկցանք է։ Կովոկատարությունը, ուշադրությունը, դրանք սեր չեն, կարեկցանքի հետևանք են։ Ես ուղղակի հիասթափված եմ սիրելու համար։ Հավատա ինձ, սերը ոչ հիասթափություն, ոչ էլ նման պայմանականություն դա չի ճանաչում։ Ուզում ես ասել, որ հնարավոր է անկախ ամեն ինչից սիրել։ Ցավոք սրտի, հա, կարող ես սիրել նույնիսկ թշնամուդ։